պատմություն, որքան ունի պիտի դրա դեմ պայքարի։ Ես շատ կուզենայի, որ դուք հնչեցնեիք քրեական մշակույթի կամ ենթակա մշակույթի հասկացությունը, դուք ասացիք, որ քրեական օրենսգրքում ունենք, չէ՞, ես ուզում եի նախացնել, որ հնչեցնեիք եւ տեսնեիք այն որքանով է, որքանով չի ծածկում այն չափորոշիչները, որով ըստ էության ՀՌՀ-ն սահմանել է։ Երկրորդը կուզենայի նաեւ որոշ վիճակագրություն լսել, թե վերջին 6 տարիների ընթացքում այսպես անչափահասների շրջանում եւ ինչու՞ չէ, ոչ միայն անչափահասների շրջանում, առհասարակ հանցագործության վիճակագրության վերաբերյալ եւ այդ վիճակագրության, եթե վերլուծությունը կա, թե հանցագործությունները սնող պատճառները որոնք են եւ մինչ օրս ինչ կանխարգելիչ միջոցները պետությունը իրականացրել կամ համապատասխան մարմինները եւ ինչ արդյունավետությամբ։ Նաեւ մի հարց ունեմ, որը միգուցե բովանդակային է, բայց տեսեք ձեր փոփոխությամբ հաղորդումը հավասարեցված է ֆիլմին։ Դուք այստեղ, այսպես ասած, հորդորում եք ՀՀ-ին հաղորդումներում, բայց հաղորդում արդյոք ՀՀ-ի կոնտեքստում հաղորդումը եւ ֆիլմը հավասարեցված պրոդուկտ են, որտեղ այդ նախադասությունը, որ ավելացված է հաղորդումներում որոշ ապորոշիչներ։ Ես կարծում եմ ֆիլմը դուրս է մնացել, եթե պիտես նախագիծը ընդունվի, ֆիլմը պետք է անդրադառնա։ Եվ չորրորդը, որը վերաբերում է, դուք այսպես ասացիք, որ նախագիծը հատկապես ուղղված է անչափահասների իրավունքների պաշտպանությանը։ Մեկ անգամ եւս շեշտելով ասեմ, որ քրեական եւ քրեական ենթամշակույթին դեմ չեմ եւ մշակույթի ոգեգնացմանը նույնպես, դուք ասում եք, որ սա ավելի շատ անչափահասների իրավունքների պաշտպանության նպատակ, բայց նույնքան իրավունքներ ունեն եւ մշակութային պրոդուկտ սպառելու իրավունք ունեն ոչ անչափահասները, եւ միանգամից մտքիս մեջ գալիս են այն կինոարվեստում եւ առհասարակ համաշխարհային մշակույթում բացառիկ հետագիս թողած ֆիլմերը, ինչպես ֆրանսիական պրոֆեսիոնալ, կնքահայրը, մի անգամ Ամերիկայում, ռուսական մշակույթից ասեմ, հանդիպման վայրը չեմ փոխում, որտեղ Վիսոցկին է խաղում, եւ այդտեղ այնքան ինչ, այո, եւ այդտեղ սահմանը այնքան այսպես նուրբ է, որտեղ է դա դրական ազդեցություն թողնում դա իրավիճակի մասով, թե որտեղ ուղղակի քարոզում կամ ռոմանտիզացնում կամ ոճավորում այս ամենը։ Դրա համար ես իբրև իհարկե անչափահասների իրավունքներն է պաշտպանում, նաեւ մետրի իրավունքների պաշտպանությամբ դուք ինձ հարկադրում եք, որ ես գիշերը չգնեմ եւ ժամը 24-ից մինչեւ առավոտյան 6-ը, ասենք թե իմ սիրած ֆիլմերը նայեմ։ Մի տեսակ այնքան նուրբ է այս անցումը, պատկերել եք այս բոլոր անցումների մասին, բայց դա եկեք վիճակագրությունը եւ սահմանումը լսենք։ Thank you.